Մեծ աղմուկ ոչինչից, եթե թատրոնում կարողանայինք վաստակել, դեպի սիրտը ճանապարհը տղամարդու, տադա, մասնատել թատերականի սյուտից, բաժանել, ոչ թե միացնել։ Իրականում մի քանի վիճելի բան ասացիր։ Կանանց կողքը միշտ պետք է տղամարդ լինի։ Իսկ ինչու այսօր ինձ համար ծաղիկներ չբերեցիր։ Վերջապես ես բացեցի իմ ռեստորանը։ Իմ ռեստորանը հենց իմ տան մեջ։ Այստեղ ես լինելու եմ խոհարար, մատուցող, սոմելե և հյուրընկալ։ Բայց այստեղ նաև ես եմ որոշելու, թե ով կարող է ինձ հյուր գալ։ Բարի գալուստ, սիրով, Հերմինե Ստեփանյան։ Բարի գալուստ իմ ռեստորան, որը գտնվում է հենց իմ տան մեջ։ Այստեղ իմ հյուրերը գալիս են ոչ միայն ընտրելու և գինի վայելելու, այլ նաև գալիս են ինձ հետ զրուցելու համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ կարող եք բաժանորդագրվել իմ YouTube-յան ալիքին, ինչպես նաև սեղմել ներքևի զանգի կոճակը և թողնել մեկնաբանություններ։ Ինչպես նաև անցեք հղումներով միացեք իմ Facebook-ի, Instagram-ի և TikTok-ի ալիքներին և էջերին։ Կարող եք ամեն օր հետևել, թե ինչ է այստեղ կատարվում հենց իմ ռեստորանում։ Դե, արդեն կարծում ժամանակն է ներկայացնելու, թե ով է լինելու այսօրվա իմ հյուրը։ Իմ այսօրվա հյուրը թատերական բեմադրիչ, ռեժիսոր Սուրեն Շաֆերձյանն է։ Շնորհակալություն, որ շատ հետարխիր միջավայր է այստեղ, ոտքը սխերով լինի։ Ես կարծում եմ, որ եթե դու սկսել ես հյուրասիրել, հաճախ կհրավիրես ինձ, կարող ենք առանց տեսախցիկի, ուղղակի։ Քիչ սկզբունք եմ որդեգրել հաղորդման այսպես մեկնարկի ապերիտիվի համար, խնդրում եմ իմ ինստագրամյան հետևորդներին հարցեր հղել, եւ գիտես ինչն է հետաքրքիր, ես երկար մտածում էի, հիմա կսկսեն, չէին սպասում ինձ հարցեր տալ բեքսթեյջներ, բայց արի ուտես, որ հիմնականում բոլոր հարցերը հնչել են քեզ որպես ռեժիսորի եւ որպես անհատի։ Ուրախացա։ Հիմա ես ուզում եմ ընթերցել, կարող եմ վայելել ոսկենի սպիտակինին, հա՞։ Սպիտակ ոսկե հատ խաղողից է իդեպ, սա եզակի խաղող է և կարելի ասել Հայաստանի անունը գինու քարտեզի վրա բարձր պահող խաղողի սորտերից մեկն է։ Ուրեմն հարցերից մեկը, շատ են հարցերը, բայց մտածեցի, որ այս հարցը շատ հետաքրքիր կլինի քեզ համար նաև վերլուծել տեղում, չնայած վստահ եմ, որ դու սրա մասին մտածած կլինես։ Ինչպես ստեղծել ինքներս մեզ ու չշեղվել այդ ճանապարհից։ Ամեն ինչ անել սիրով, եթե ինչ-որ մի բան սիրով ես անում, ուրեմն կսիրես և կանես լավ և չես շեղվի, իսկ եթե պարտադրված ես անում և ինչ-ինչ հանգամանքներից ելնելով պիտի անես, կշեղվես և քեզնից և արդյունքը կլինի շատ ավելի տխուր, քան կարող էր լինել։ Բայց ախոր երբեմն մեծ ֆինանսները նույնիսկ այդ սկզբունքներն են սկսում փոխել։ Այո։ Ու չես էլ զգում ինչպես է շեղվել, ինչպես դրա դեմ պայքարել։ Հենց այդպես էլ կա, այո, այսօր շատերս, այդ թվում նաև ես, գոյատևելու, ապրելու համար շատ հաճախ անում ենք այն, ինչ կարող ենք չանել, այլ այդ ժամանակը վատնենք սիրելի գործի համար և ստեղծենք ուրիշ արժեքներ, այսինքն մենք մեզնից չենք կարող փախնել և այսօր մեր երկիրը այն կարգավիճակում է, որ ենթադրենք, հա, և դուք, և ես անցել ենք թատերական դպրոց և կարող ենք այսօր լինել միայն թատրոնում, եթե թատրոնում կարողանայինք վաստակել այնքան, որքան մեզ հարկավոր է։ Իրականում մի քանի վիճելի բան ասացիր հենց նոր, բայց ես առաջարկում եմ այս քննարկումը արդեն տեղափոխենք ճաշելու սեղանի շուրջ, որովհետև և Թատերական ինստիտուտից եմ ուզում խոսենք, և հեռուստատեսությունից եմ ուզում խոսենք, և ինձ մի պահ թվաց, որ իսկապես քեզ ցավացնում է այն, որ դու զբաղվում ես մի բանով, որը քեզ այդքան էլ դուր չի գալիս, ճիշտ եմ հասկանում, ոսկե չէին սպասում է մասին է։ Շատ բաներով եմ զբաղվում, չէին սպասում, չէին սպասում է չարիքի փոքրագույնն է, չէ, ես սիրում եմ մեր հաղորդաշարը և սիրով եմ իրականացնում այդ պրոյեկտը Դավիթի հետ միասին, բայց այն դեպքում, երբ որ հետաքրքիր մարդկանց հետ եմ շփվում, այլ ոչ թե պարտավորված եմ շփվել
այն մարդկանց, որովհետև view-երը շատ են։ Բացի view-երը շատ են, որովհետև նրանք ուշադրության կենտրոնում են, նրանք այսօր պահանջված են։ Պահանջված են, հա, բայց այդ դեպքում շփումը մի փոքր այլ է լինում եւ դա էլ եմ սիրում, որ կարողանում եմ շատերի դիմակը պատրել եւ բացահայտել այլ կողմից։ Գնացինք ճաշենք։ Բայց գինին վերցնում ենք։ Գնացինք։ Հասարակ աշխատեք Հայաստանում ավոկադո քիչ օգտագործել, որովհետև Հայաստանում լավ ավոկադո գտնելը շատ բարդ է։ Կրկին ինձ օգնության է հասել իմ սիրելի պարման։ Տադամ։ Շատ գեղեցիկ տեսք ունի։ Դեպի սիրտը ճանապարհը տղամարդու անցնում է ուղեղով։ Բայց մի հատ ճամփորդություն է անում ստամոքսի մեջ, ու հետո նրա բարձրանում։ Դա թյուր կարծիք է, հատկապես այսօրվա տղամարդիկ կարծում եմ համեղ ուտելու խնդիր չունեն Հայաստանում, որովհետև շատ վայրեր կան, որտեղ կարելի է համեղ ճաշել։ Իսկ խելացի կանանց խնդիր ունեն։ Խելացի մարդու խնդիր ունենք, կիրթ մարդու խնդիր ունենք, գեղեցիկ խոսացող մարդու խնդիր ունենք։ Չորս կոմը, երբ որ լսում ես, թե ինչ բառա մթերք են օգտագործում, թե մեր հաղորդավարները, թե մեր հայտնի մարդիկ, թե պաշտոնյաները, ուղղակի ապշում ես։ Իսկ նոր տենդենց է, նոր խնդիր է, նոր է առաջացել, թե միշտ եղել է, ուղղակի նոր ենք սկսել ավելի շատ խոսել, նոր կան այն դաշտերը, որտեղ մեր ասածը ավելի հանրային է դառնում։ Ուրեմն, երևի, եթե չեմ սխալվում, 3 երեկոյան մի նյութ դիտեցի, որտեղ ռուս ինչ-որ բլոգեր ասում է, գիտեք, որ Հայաստանում հայ կնոջ կողքը հայորել չի կարելի։ Եվ նա պարզաբանում էր, թե ինչ լավ է, ինչ գեղեցիկ է, և ասում է, եթե դու քայլում ես և կողքդ կին կա Հայաստանում, եթե հայոյ ես, նախև առաջ հայ տղամարդը կզգուշացնի, որ ցածր կամ մի հայոյի, երկրորդ ասում է, մոժնեի պամորձի պալուչից։ Ես այդ մշակույթի կողմնակիցն եմ և երբևիցե չեմ կարող հանդուրժել այն մարդկանց, որ այսօր եթերում թույլ են տալիս իրենց գրեկաբանություն, խոսում են հայհոյանքներով, և նաև չեմ հանդուրժում, երբ որ տեսնում եմ այդ մարդկանց եթերների տակը կանայք կոմենտներ են գրում, նշանակում է նրանք լսում են դա, եթե գրում են մշակույթ, որովին վերջերս Հատերական ինստիտուտում գրանցվեց մի դեպ, երբ ներկայացման ժամանակ հայ հոյանք էր հնչում, և այդ պատճառով գրաքննության ենթարկվեց ներկայացումը և արգելեցին։ Այդ ամենին շատ մոտիկից ծանոթ եմ, ներկայացումը չեմ դիտել, չեմ ուզում որից մի ռեպլիկ տալ, բայց այդ աղմուկը ավելի շատ այսպես PR-ի վերածվեց։ Ամբիոնի նիստի ժամանակ առաջարկեցի պարոն Ծատուրյանին իր ցանկացած ամենամեծ բեմում 10-15 անգամ խաղալ այդ ներկայացումը, որը որ արգելվել է Թատերական ինստիտուտում։ Պարոն Ծատուրյանը եկավ, ձեռքը սեղմեց, ասեց շնորհակալություն, բայց հետո ականջիս ասեց. Իրավունք չունեմ տոնս վաճառելու, ինձ դրա իրավունքը հեղինակը չի տվել, այլ տվել է ինչ-որ ուրիշ բեմադրիչ։ Այսինքն նշանակում է այդ աղմուկը ընդամենը աղմուկ էր, մեծ աղմուկ ոչինչի։ Իրականում հարցը, Սուրեն, ավելի շատ ոչ թե տեղային այդ ներկայացմաններ վերաբերում եւ միջադեպին, այլ ընդհանրապես հայհոյանք, մշակույթ եւ այդ ամենը դեմ հանել, ներկայացումներ դարձնել։ Ես այդ հարցի շուրջ ունեմ իմ կարծիքը։ Եթե դա արդարացված է, եթե դրա անհրաժեշտությունը կա, դու ուղղակի պետք է հանդիսատեսին զգուշացնես, որ ներկայացման մեջ կարող են հնչել արտահայտություններ, որոնք որ ձեր ականջին հաճելի չեն լինելու։ Եթե զգուշացնում ես, ես կարծում եմ կարելի է։ Ինձ համար անսպասելի էր, բայց շատ համեղ է, եթե իսկապես դու ես պատրաստ, Հերմինե, կեցես։ Չէ, իրականում մայրիկս եկավ պատրաստեց։
Մայրիկը թերու է բնակվում, դժվար գա։ Սուրեն, Թատերական ինստիտուտի խնդիրը ինձ հանգիստ չի տալիս այն իմաստով, որ վերջ-վերջո ուզում եմ հասկանալ, կարողանում ենք արդյոք այսօր այդ ինստիտուտում, որը պիտի լիներ դերասաններ, ռեժիսորներ, օպերատորներ կրթող օջախը, հա, կարողանում է իսկապես իր խնդիրը լուծել, կարողանում է արդյոք տալ այն որակը, որի պահանջը կա Հայաստանում և ամբողջ աշխարում։ Մեզ այդ ինստիտուտում ուրիշ պատեր են պետք, ուրիշ մթնոլորտ է պետք, ուրիշ կահույք է պետք և տեխնիկապես պետք է հագեցնել մեր ինստիտուտը և կրճատել։ Ես կարծում եմ, ինչն է պետք կրճատել, այնտեղ թողներեն իմ կոլեգաները, բայց չգիտեմ, որ թվականից միացել է ինստիտուտին պարարվեստի բաժինը, որը ահռելի բաժին է և շատ այսպես լուրջ ծավալով զբաղեցնում է մեր ինստիտուտի տարածքը, մեր ժամանակ չկար բեմը և այսպես խանգարում է։ Գեղարվեստաթատերական ակադեմիան, երբ որ մասնատեցին, բոլորը սկսեցիք բողոքել, որ այ նկարիչների և դերասաններին առանձնացրեցիք, մթնոլորտը դարձրեցիք։ Ես կարծում եմ, որ այ պարարվեստին պետք է առանձնացնել և առանձին շենք տալ, կամ չգիտեմ, ձևակերպել այլ կերպ և մասնատել թատերական ինստիտուտից, բաժանել, ոչ թե միացնել։ Ես միշտ միացումներին դեմ եմ, լինի դա թատրոն, լինի նախարարություն, լինի ինչ-որ կրթօջախ։ Ես հակառակը, ես կարծում եմ, որ պետք է շատ ավելի փոքրացնել։ Արվեստում, երբ որ գլոբալիզացիա է տեղի ունենում, արվեստը մահանում է։ Այսօր գաղտնիք չէ, որ փոքր ֆորմաների թատրոններն են հետաքրքիր, այլ ոչ թե այլ 2000 կամ 1000 տեղանոց դահլիճները։ Այսօր փոքր ֆորմաները, այս միջավայրը, գողտրիկ, որտեղ շփման մշակույթը այլ է, հիմա այս է հետարքիր։ Լավ, երկար զրուցել։ Միջայլոց կեղևազատել է գլոլիկը, այս է շատ ճիշտ մշակույթ է, որովհետև առողջությանը վնասում է կեղևը գլոլիկի։ Ես դա շատ այսպես մանկուց մեր տան այդ մշակույթը քննարկվել է, եղել է և ես երբ որ հնարավոր է կեղևազատում եմ։ Մի խոսքով ես քննությունս ոնց որ ստանում եմ, հա, որպես խոհարար։ Հա, երբ եք Միշլենը աստղ ստանալու, Հերմինե։ Հաջորդ ուտեստի ժամանակ։ Լավ։ Համբերում երբ ենք անցնելու այս ուտեստին։ Միջայլոց դուք կարող եք ինձ հարցնել, ինչու եմ այսքան շատ պատրաստել սոուսը։ Կանացի հմտություն, որ երեկոյան իմ ընտանիքի անդամների համար պատրաստեմ պաստա այս նույն սոուսը օգտագործելով։ Միջայլոց այս սառնանը դժվարությամբ եմ գտել, որովհետև խոհանոցը, ինչպես նկատում եք, փոքրիկ է, իսկ ինձ պետք էր մեծ սառնարան, դրա համար միակ տարբերակը, որ սառնանս լիներ նեղ և երկար։ Եվ այդ խնդիրը լուծվեց, զիգզագից կարողացա գնել, անցնենք ռավիոլիներին։ Ահա։ Եթե չես վախենում, փորձիր Սուրեն ջան։ Աչկերս փակեմ, որ բաց ստացված լինի, ասեմ ես չեմ պատրաստել։ Հա, առաջարկում եմ կարմիր գինի փորձենք, Արենի տեսակի գինի ենք փորձելու, ես նոր թիթիզ բացիչ ունեմ, հիմա իրար հետ իրար օգնելով այսպես փորձենք մեր նոր էլեկտրական բացիչը։ Ես այս պահը շատ եմ սիրում, սենց է սանում բացում։ Ամեն ինչ այնքան են պարզացրել և հեշտացրել։ Այդ նորմալ մտցնում էինք դժվարությամբ։
Բայց կանանց շատ ժամանակ օգնում է, որովհետև միշտ չէր, որ այդ վերջինն քաշելը կանոյդ կարողանում է։ Էլմինե, կանանց կողքը միշտ պետք է տղամարդ լինի, հատկապես երբ որ կանայք գինի են վայելում։ Իդեպ, ես երբ քեզ այդ նախնական զրույցում պարզեցի, որ դու միս չես ուտում, զարմացել էի։ Խոզի միս շատ երկար տարիներ չեմ ուտում, իսկ քրչնամիս և միս մոտարապես արդեն մի 6 տարի չեմ ուտում։ Հիմնական պատճառները։ Առողջ ապրելակերպ։ Բայց դրա հետ նաև սպորտ ես անում։ Քայլում եմ։ Քայլում եմ, եթե ժամանակ եմ ունենում։ Մեկ-մեկ այցելում եմ։ Բայց ամենակարևորը, որ առողջ ապրելակերպ այնպես շատ գիտակ և տանջված և ճանապարհ անցած մարդու տեսքով ու դեմքով ասացիր, որ ինձ թվաց դրա կողքին պիտի ասես, այո, առավոտյան 5 կիլոմետր լողում եմ, 4 կիլոմետր հեծանիվ եմ վարում։ Քայլում եմ, հեծանիվել եմ վարում, բայց քայլում եմ։ Կեցեք, Էլմինե, շատ համեղ էր։ Շնորհակալություն։ Արի չէին սպասումից խոսենք իրար հետ։ Խոսենք։ Վերջերս մի հարցազրույց էին նայում, որտեղ դու չէին սպասումից այդպես վերլուծություն էիր անում, հատկապես այն մարդկանց մասին, այն աղջիկների մասին, ում համար կյանքի իմաստը, ոչ թե գիտություն, կրթություն, որակներ, ճաշակ եւ այլն եւ այլն, այլ կիսամերկ լուսանկարներ, սկանդալներ եւ այլն եւ այլն եւ սրանով ճանաչված լինելն է։ Հա, դից համացանցի ոլորտը տարբեր կայքերի, որոնք որ հնարավորություն են տալիս, ով ինչ ցանկանա ասի և ինչի մասին ցանկանա խոսի, մեր երիտասարդներին շատ փչացնում է։ Եվ երիտասարդները փորձում են ուշադրություն գրավել շատ հաճախ ոչ թե ուղերի պարունակությամբ, այլ այո, ինչ-որ ագրեսիվ պոստերով, հիմա, երբ գնում ես չէին որոշ մասեր բացելով, դա սարսափել է, և ամենա տխուրը նա է, որ նրանք կախում ունեն յուրաքանչյուր սրտիկից։ Դրա մասին մի ամբողջ դոկումենտալ ֆիլմ կա, այդ կախվածության զգացողությունից, սրտիկներից, լայքերից և այլից, բայց երբ գնում ես քո հյուրի մոտ, դու արդեն գիտես, որ թակարդն են գնելու, թե գնում ես և ինչ-որ մի կետից ես հասկանում, որ օհո, սա լավ զոհ է, կարող եմ հոշոտել, կուլ տալ, ծաղրել։ Մի գուցե նույնիսկ պրոֆեսիոնալ չէ, բայց հյուրի մասին փորձում եմ տեղեկություններ գործել այն ճանապարհին, երբ որ Դավիթ ինձ վերցնում է Ա կետից կամ Բ կետ և տեղափոխում, արագ-արագ այսպես ուսումնասիրում եմ, թե ում մոտ են գնալու, և այսօր փառք Աստծո հենց այդ Facebook-յան էջը ամեն ինչ ասում է մարդու մասին, նրա հետաքրքրությունների, նրա խորության, նրա աշխարհայացքի մասին, 10 րոպե ընթացքում կարելի է լիովին հասկանալ, ում հետ ես զրուցելու և հանդիպելու։ Իսկ եղել է, որ հաճելիորեն զարմանաս։ Այո, եղել են դեպքեր, որ հաճելիորեն զարմացել եմ, շատ դեպքեր են եղել, որ այսպես կարծես թե գնում ես ինչ-որ մեկի տուն, ով ընդամենը հայտնի է իր էջի շնորհիվ կամ իր գործունեության շնորհիվ, և հասկանում ես, որ այդ մարդը բավականին խորը մարդ է, լավ գիտելիքներով։ Սպորտսմենների մեջ եմ շատ զարմանում, որովհետև մեծամասամբ սպորտսմենների հետ, բացի պրոֆեսիոնալ իրենց մասնագիտական զրույցից այն կողմ ծավալվել հնարավոր չէ, բայց եղել են դեպքեր, որ ուղղակի շատ եմ զարմացել, թե որքան բազմակողմանի զարգացած է սպորտսմենը կամ այն։ Չի հոգնացրել քեզ չէին սպասումը։ Անկեղծ։ Չի օգնացրել, որովհետև անընդհատ նոր բացահայտում է, նոր հանդիպում, և մարդու տուն գնալը հետաքրքիր մշակույթ է։ Ես երևի այն մարդկանցից եմ, համենայն դեպս մեր հեռուստալ լրագրողների, հաղորդավարների մեջ, ով ամենաշատն է այցելել տներ։ Իսկ ինչու այսօր ինձ համար ծաղիկներ չբերեցիր։ Ճիշտ եք,
Ես օրինակ անկեղծ սպասում էի։ Ճիշտ։ Ումից ծուրանից ասում եմ, լավ, հիմա նա կգա ծաղիկներով, ասես։ Ճիշտ է։ Ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է։ Ես օրինակ այդ մշակույթը իմ հայրիկի մոտ էր շատ։ Այո։ Շատ վառ զարգացած եւ ուր նա գնում էր, ես գիտեմ, ինձ ասում էին, որ գիտեք, բան, ծաղիկներով եկավ։ Հասարակ հանդիպման։ Ընդհանրապես վայսուրենի չի մարդ մեծարելու տաղանդը շնորհը։ Կներեք երմի։ Դա հուսամ Սուրեն ջան։ Դուք ճիշտ եք, ուղղակի այն որ ֆորմատը իմանայի, որ դրսից նկարելով մուտքը եւ այլն։ Հա, այսինքն դրսից նկարելու համար էր ուզում ծաղիկ։ Ավելավ չխոսաս, ավելի վատ դրուց խմի չէ պայման։ Դու հիմա քիչ-քիչ կդառնաս քո բազմաթիվ հյուրերի նման։ Դե հերոստատիտող ծաղիկ ակները, որոնք որ ծաղկամանի մեջ են, ես չեմ բերել։ Շնորհակալություն։ Բայց դեռ էլի կբեմադրենք ուրիշ բաներ։ Ահա, ես սպասում եմ։ Այսօր պատրաստելու եմ տանձը գինու մեջ, ինձ պոչիկով տանձը պետք։ Հաթերքից վերած մեղը։ Մատուցելու ենք պահպահակով։ Տադան։ Տադան։ Ո, այսա վերջն է։ Ա վերջն է, չէ՞։ Որ իմանայի վերջս այ լինելու։ Տեղ կթողնեի, որ քոնն էլ ուտեի։ Ես կսպասեմ։ Դու քոնը կվերջացնես, դեռ ընդհանրապես մի քիչ տեղ կբացվի։ Չէ, հնարավոր։ Ես առաջարկում եմ կիսա 4 գինի խմենք մինչև դեսերտը, որ նախ մոռանանք նախորդ ուտեստների համը եւ նախապատրաստվենք դեսերտի համար։ Հյուրասիրես։ Իհարկե։ Պարֆումը, որ փորձում են, սուրճ են, չէ՞, բանը։ Այո, եւ փոքր բաժակներով։ Այս գախնիկը կբացեք, ինչի այս բաժակներով։ Ճիշտ ասած, ինձ խորհուրդ է տվել հենց գինեգործը, ոսկենի գինու գործարանի եւ սեփականատերը եւ ասած փոքրիկ բաժակներով, ես էլ ասի, ինչ լավ է ռետրո բաժակներ ունեմ։ Իսա 4 գինի ենք, հա, բայց կանգուն։ Այո, ասեցի, բան, ռետրո բաժակներ ունեմ, կարելի է այդ բաժակներով, ասած, հրաշալի։ Արիթերին բաժակները օգտագործելու համար։ Օ, հետարքիր ձայնը։ Գերազանց։ Պաղպաղը կչալվի, հա, փորձեմ։ Հա, փորձենք։ Արի պայմանավորվենք, որ եթե լավը չի, ասում ենք դու ես պատրաստել, եթե լավն է, ասում ենք ես եմ պատրաստել, այդ իմ համար շատ կարևոր է, բոլորին այդպես եմ ասում։ Համերը։ Հա, բայց պաղպաղակ ուզում եմ անպայման հետը։ Այո։ Նույնիսկ ինձ թվում է, լավ կլիներ, եթե իր տակ փշրանքներ լինեին խմորի։ Դարչինն է, չէ՞, այստեղ։ Դարչին մեխակ, մշկնկույզ։ Շատ համեղ։ Չէ, լավն է։ Հավանեցի եւ սիրեցի։ Սուրեն, բոլորովին վերջերս նոր բեմադրություն քեզանից հանդիսատեսը տեսավ։ Ապրիլի 15-16-ին խաղացիք պրեմիերային։ Այո։ Պատմիր, ինչպես սկսվեց բեմադրությունը եւ ինչու հենց այդ պիեսը։ Բեմադրությունը ես չէի սկսել, հայրս էր սկսել Ստանիսլավսկի թատրոնում Գոլդմենի համանուն պիեսի հիման վրա։ Արդյոցը ձմռանը մենք իհարկե անունը փոխեցինք, մի քանի փորձեր արել, հետո արդեն եւ Մարիաննա Մխիթարյանը եւ դերասաններ, ովքեր որ զբաղված են ներկայացման մեջ, հանդիպեցին ինձ հետ եւ խնդրեցին, որ ես շարունակեմ։ Պատմական դրամա է, հետաքրքիր ներկայացում է, ես կարծում եմ, դատելով հանդիսատեսի ջերմընթունելությունից եւ հետո քննարկումներից եւ
հետաքրքիր ոճի մեջ արված պատմական դրաման։ Ինձ հետաքրքիր է։ Համեցեք։ Արդյո՞ք անպայման, ինձ հետաքրքիր է արդյոք Վահե Շավերդյանի առաջին մի քանի փորձերից ինչ-որ բաներ պահպանվել են թե ոչ, որտեղ երկար process է, վստահ եմ բոլորը գիտեն։ Ինչ-որ բան մնաց կամ այդ դեպքում։ Նախումբը ասում է հետևյալը, որ հայրս Լյովին ուրիշ ճանապարով էր գնում, Լյովին, ես եկա եւ իմ ճանապարով եմ գնում, բայց չեն դժգոհում եւ ասում են, որ այս ոճի մեջ է ստացվեց, ինքը բեմադրված է ժամանակակից ոճի մեջ պատմական դրաման, թե հագուստը, թե նախ պիեսը շատ փոփոխել եմ, դրա համար ըստ Գոլդմանի է պաստառի վրա գովազդային եւ անվանումները փոխված, չափազանց արդիական ոչ միայն Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունների հետ, այլ նաև աշխարհում այս պահին, թե ինչը տեղի ունենում։ Հզոր մարդկանց մասին, հզոր թագավորների մասին, որոնց պատճառով կամ քանդվում են իմպերիաներ, կամ ստեղծվում են եւ պահպանվում են։ Ինչի՞ գիտեմ։ Հայաստանը քանդվում է, թե պահպանվում է։ Հետմինը պատասխանս հետևյալը կլինի, ես եւ դու եւ յուրաքանչյուր հայ պարտավոր ենք անել ամեն ինչ, որ Հայաստանը պահպանվի, լինի, հզորանա եւ ամրանա, մեզնից յուրաքանչյուրից սե կախված։ Ես ուզում եմ անել, ինչ անեմ ես եւ ինչ անեն այն մարդիկ, ովքեր ուզում են պահել, պահպանել, պաշտպանել, փրկել։ Ճիշտ ընտրություն։ Կա։ Կլինի, կլինի եւ պետք է լինի։ Չի կարող հայ կնոջ արգանդը չի չորացը, որ ճիշտ ընտրություն չանենք եւ չլինի մարդ, ում պետք է ընտրենք, ու պետք է առաջնորդի։ Եթե հույս չունենանք, անիմաստ է մեր այսօրվա ճաշելը միասին։ Եվ ընդհանրապես անիմաստ է ապրել։ Մենք յուրաքանչյուրս պետք է անենք ամեն ինչ, որպեսզի այս փոքրիկ տարածաշրջանում մենք լինենք, ապրենք եւ լինենք հզոր եւ մեզ հետ հաշվի նստեն։ Մեր երխնդիրը դա է։ Ամեն։ Շնորհակալություն։ Ես բավարարված եմ հարցազրույցից։ Հա՞։ Դե լավ։ Պրովոկացիաներ չեղան։ Այ մարդ, ինչ պրովոկացիա։ Մարդիկ սկանդալի են սպասում, մարդիկ սպասում են, որ ինչ որ միտեղ մեկը սայթակի այդ հատվածը պոստանեն։ Դու սայթակից իր ծաղիկներ չես բերել։ Դե հա։ Սայթակից։ Դե հասկանում ես, ահա։ Այդպես էլ ունեցանք, վсё։ Ահա։